Bottoms is body gumnish, yeah terum not is vadik shona. Esorva teman, haya body, mikosko, cannot sing garage. Ed Kunger, Vopsham Rusastanum Nastatanellum, Restoran, Utadik Ban and Vekalum Ban, Esminger Nasmachter kill Missel Vekal and kill Yarasma with the Rusel and Massing Bones and Nassum, Esminger Nasma Miasa, Esmachter chip at Yasem. Es haya Vopsham Rusastanum Voroshima Levigena, Etma Esianay and Nutnam and Ness, Virtue Sarchka Shore Nuzumahani, Sarchik Nasma Yasama, Vesili. Zerk to my shore, the honey, such thickness, my yes, summer. My unnormal is never margin, yes, because yes, summer, world is better. As I have washed Rusa Stanum afterbus and Astum Gali said Kanga, a volpati, Nichigidi, Monsasiris, Dimatin, Vochana Parta, as my isvinite, vi ishnute, as my yet Yamanayo. Washam air conger, Rusa Stanum larvat and alum. Ես մին գերեմ է տաղջկատ են ու ասում արել են այնց Սարի ջեիրան ասում, ասել եմ ոս կոնքրիմենտ անեմ, Սարի ջեիրան ռուսել եմ ոս կլի, սմապ է գորնի կազյոլը։ Ալս վրանսյացին, ռուսը, հայը, վերացին, ոպշում սամելոտի մեջ են ալլում մեկել ես լիոչիքն ասում է ժողովուրդ ասում է, մենակ ես ու մի հոգի կարանք մենանք մեջը, իրեք հոգի պտի իրան զոհաբերեն, թե չէ սամելոտը ընգնում է, ալս վրանսյացին գալի կայնում գորում ասում է, կեցը վրանսյան, ես ինձ կգցեմ, վրանսյացին թռնում է, ես ռուսն է գալի, կեցը Ռուսաստանը, ես էլ է իրան գցում, ես հայը ոտը առաջա բերում մեկը վերացում վերցում շպրտում ացած գորում է, կեցը Վրաստանը. Մեզ հայը ռուսը վրացին հավաքվում են, ջոգում են ադրբեջանցին չկա։ Ասում են ես ուրախի չկա, մեկ էլ ես հայն ասում աղբեր, ես անեկդոտի վախտով ադրբեջանը չկար։ Բայց ջոգել եք են նախագաների պահ, որ անեկդոտ ալլում Սերժ Պուտին, Օբամա բան, ալլում մենակ Պուտինն է միշտ մնում, ոնց որ պիտուշ ելնի։ Ես հայ պարսկական պատերազմի ժամանակ ես Վարդան Մամիկոնյանը զորքին հավաքում ասում է տղեկ ասում է։ Այն կարմիր կոստյումս կբերեք, որ ես հագնեմ պատերազմի ժամանակ, ասում են խի էլի թագավոր ջան, ասում են որ հանգարծնձի թշնամի խոցի, վրիցս արյուն գա, զորքը հուշտ չլնի էլի, ասում են տենան չջոգեն, որ արունոտ են, էլի դուխները չգցեն, մեկ էլ զորքի մեջս մեկ ասում են, դո Մամի Կոնյան ջան ասում են կուրս ես, որ այդ պարսիկները ասում են զորքով չեն գալու էլի, ոպշում, հատ ու փղեր եմ բերել հարբած, փղերի հետ են կռիվ տալու։ Արասում է դի տոշնի ինվորմացիա ես ասում, արասում է 100% գնացը ռազմետկային կարը եկել են, նաստո բան եմ ասում է տենց ալնելու, արասում է տղեք ճան, ձեր ծավը տանեմ, ուրեմ կկազմակերպեք, որ համել ենք առաշնվի շլվարը սահակնեմ։ Այս հայերն ու ադրբեջանցիկ ոպշում կրվում են, երկու յանից էլ նույն պահին ոպշում ռակետ են ուղարկում, էլ ես հայերը ադրբեջանի վրա են ռակետ ուղարկում, ես ադրբեջանցիկ Հայաստանի վրա են ռակետ ուղարկում, ես ռակետները եթալուս ոպշում օդի մեջ ռաստվում են իրար, ե, արա բարև բալուս աղբերս ինչ կա չկա բան ես յանեան, բա ես ուր ես էթում, ես ադրբեջանից գրգած ռակետն ասում աղբեր Ձերյան եմ էթում, ասում բա դու ուր ես էթում, ասում ես էդ Ձերյան եմ էթում աղբեր, ասում բա ցավը տե տանեմ, արա մի բաժակ բան խմենք ոպշում, հազիվ իրար տեսել ենք, արա ոպշում մի բաժակ բան են խմում, մեկը դառնում է երկու, երկուս իրեք բան լավ խմցնում ես հայ ադրբեջանցու ռակետին, ես ռակետն ասում է արա ցավը տանեմ ուշը արդեն հետ էթամ Մերյան էլի ոպշում, արա ասում է մենակով ուր ես էթում կայնի եսա իրար հետ կետանք։ Այ ոպշում մեկի տուն առիթ ալնում, ես տարբեր ռայոններից բարեկամներ են գալես, աբարանցիա, լեննականցիա, ոպշում մարտունեցիա, քյավարցիա, լորեցիա, բան, վերջը կամաց կամաց արդեն սկսում են դուս գալ, ես աբարանցուն ասում եմ խի էլ արի որ, ասում է դե կերա կշտացա արդեն գնա, ես քյավարցուն ասում եմ դու խի էլ արի, ու մուջան ասում խմել բան պրծավ էթամ էլ մնամ ինչ անեմ, ոպշում ես լեննականցուն ասում եմ դու խի ես էթում, ասում է ապճան քիշմել մնանք ստե կռիվ ենք շինելու, լորեցուն ասում եմ բա դու խի ես գնում, մի բան ազգցար կերար ազգերար կշտացար, ասում է դե կշտանալ ես որնա, քեֆանել ես որնա, կարքնա տես պտի գնանք։ Ես ֆրանսիացին հային տենում ասում, աղբեր ես ձեր հայրին չեմ հասկանում, արա սաղդ փողի համար եք աշխատում, ասում, մեր մոտ օրինակ Ֆրանսիայում մարդիկ աշխատում են իրենց ինքնասիրության համար, արա սայֆրում ասում, ադեովիշ չունի դրա համար էլ աշխատում է։
Մի խոսքով այսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք. Հաջողություն, մինչ բաղը։